Պետրովարյանը ըստ ծան փոջան 90-ամյա գինարիտով Հակոբ Դերմելքոնյան սրահի մեջ դեղի ունեցավ հանդիսություն գազամագերբության փոիտա Սարտարավադ կոմիտեին քարոշճական հանձնախումբին նախքան հանդիշությունը ներկաները հոդնգայ սարկեցին հայազդակրական բայկարին բոլոր նահդակներուն անմեր հիշադակը ապա Գորջ Գրբոյան իր պատմական խոսքի մեջ ամփոփ գիծեր ու մեջ անդրադարձավ Պետրովարյան abstambutյան խորհուրդին հայտարարելով, որ հայ հեղապահական տաշնակությունը հաճողեցավ ղեկավարել ժողովրդային abstambutյունը ընդեմ բոլշևիկներուն։ Պետրովարյան abstambutյան խորհուրդն օնոր Պովանտագացի քաղաքական պատկանները ներկայացուց Օրվան Պանախոսը, ազդագի Դնորեն Շահան կանդարյանը, որ Պետրովարյան abstambutյունը համարեց գենսական անհրաժեշտություն, նորանգախ Հայաստանի ստեղծման հոլովույտի մեջ ավազգային երևույթներ տվելու և անոնց Էյությու նոցած արելով անահս զինի մեջ նշեց Լևոն Դերբեդրոսյանի ղեկավարած ինտիմության բարական որ փորձեց քունավոր հեղապողությունը գդարել Հայաստանի մեջ կանդարյան հայտարարեց որ ներկայ բայմաններուն եւ գազություներուն մեջ ներքին խլվդումներ հարաճացնելը միայն դշնամիներուն շահերուն կնվաստի եւ շեշտեց որ հայ հեղապողական տաշնակցությունը ըմպոստուցիան եւ հեղապողության տասերու գարիկը ճունի ոչ ոչ է Իր խոսքին ավարտին អորվան បանախոսը ընդգծեց, որ միայն Պետրովարյան ավստամբության ոգියով ժողովրդային ըմբաստություներով ջամփով գարելի գլላ գերդել ամբողջական Հայաստանը։ Հանդիշտության ընթացքում նաև ներկայացված էր Հայկակ Գոսոյանի բանդի կարերնային ազգում տադրերկը, որը թեմագանացված էր Հարութ Շեքերջանի կողմէ։ Տեղին է նշել, որ տադերախումը գազումված էր Հոիտալեմի արշավի Շիրագյան մասնաճյուղի անդամներուն կողմէ։